19-րդ հորիզոնականում 1-20-րդ է։ Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիր Անդրանիկ Կարապետյանը։ Եվ սիրելի բարեկամներ, ամենայն հավանականությամբ ընդամենը 20 հորետո Անդրանիկ Կարապետյանը կհրճակվի նաև աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր, եթե դոպինգ ստուգման արդյունքները հաստատվեն։ Պարոն Ծառուկյանը նշված եռակին նույնպես
պատրում է ավտոմեքենաներով։ Ֆիզիկական, կուլտուրայի և սպորտի զարգացման, օլիմպիական գաղափարների տարածման գործում ներդրած ծառայությունների համար Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն Վարազդատ արշակունի մեդալով է պարգևատրում ամբիշտեր աշխարհի 2002 թվականի չեմպիոն Արամ Մարգարյանին և Եվրոպայի 1994 թվականի չեմպիոն Անուշաբան Սահակյանին։ Օլիմպիական կոմիտեի դրդատ երրորդ արշակունի մեդալով է պարգևատրվում Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարի տեղակալ Խաչիկ Ասարյանը։ Բադալյանը և ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Կարեն